պարզապես ԱԱՀ-ը տնօրեն Արցախ այցելել է, թե ոչ, ես վերջերս։ Ինչ վերաբերող հարցեր եք դարձ։ ԱԱՀ-ն մասնակցում է մինչև ապրիլի վերջ ստեղծվելիք հանձնաժողովի աշխատանքներին, թե ոչ։ Որ հանձնաժողովը։ Ադրբեջանի հետ համանացման աշխատանքներ իրականացնելու։ Չէ, սա ի՞նչ կա տեղեկատվություն։ Բայց մենք խաղության դարաշրջան ենք խոստանում, պարոն Արսենյան։ Ակցիաներ անում։ Այստեղ դուք ռիսկ եք տեսնում եք, թե ոչ, որովհետև պարոն Վանեցյանն այնուամենայնիվ ազգային անվտանգության առնչվող։ Չեմ տեսնում ես բայ։ Հայ-թուրքական հարաբերությունները մենք մեկնարկել իշխանությունը, դուք այս բանակցությունների մեջ վտանգավոր զարգացումներ չեք տեսնում հենց ազգային անվտանգության տեսանկյունից։ Չէ, բանակցությունների փաստը վտանգավոր չի կարող լինել։ Եվ մի հարց էլ, պարոն Հարությունյան, հայտարարվում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում ապագանի, դուք որպես ԱԱՀ-ը սպա, որպես պաշտոնատար անձնում։ Արցախը, ասում են, Ադրբեջանի կազմում ապագանի, դուք համաձայն եք այդ պնդման հետ։ Քաղաքական բնույթի հարցեր մի տվեք։ Իսկ պարոն Աբազյան ինչի չի եկել։ Պարոն Աբազյան ինչ։ Պարոն Աբազյանը։